այսպես ասած, մեր վերջի դասն է տեղի ունենալու, ամփոփել ենք աշխարհագրությունը, ճիշտ է, այս պայմաններում շատ դժվար է եղել մեզ օնլայն պայմաններում աշակերտների հետ զբաղվել ենք, աշխատել ենք ու հասել ենք այն արդյունքին, որ ունենք ձերքի աշխատանքներ, պատրաստել են երեխաները, ուզում ենք այսօր ցուցադրենք ձեր ուշադրությանը ու ունենք թեմաներ, որոնք մենք այս տարի ուսումնասիրել ենք 9-րդ դասարանի աշակերտների հետ Վրաստանի աշխարհագրությունը, անցել ենք թեմաներ, որն է վերաբերվել է ընդհանուր Վրաստանին, հողը, լիճը, ամեն ինչը, ինչ որ մենք ունենք եւ այս պահին մենք ունենք այդ ամեն ինչը, որը ուզում եմ ներկայացնել ձեր ուշադրությունը եւ ուզում եմ սկսենք մեր երեխաներին իրանք սկսեն իրանք թեմաներով։ Հեռավար դասընթացները հանրային դպրոցներում ավարտվեցին հունիսի 15-ին, սակայն աշակերտները հնարավորություն չունեցան գոնե մեկ անգամ այցելել հարազատ կրթօջախ եւ մեկ դաս անցկացնել դպրոցում։ Այդ պատճառով փոկագյուղի աշխարհագրության ուսուցչուհի Քնարիկ Քոսյանը Փարվանա լճի ափին Սարի ստորոտում կազմակերպեց ամփոփիչ վերջին բաց դասը, որին մասնակցում էին 9-րդ դասարանի աշակերտները։ Մոգեսանեմիտ, դրես չեն ցարուիդկեց Սակարտվելոս, միսի կուլտուրաս, միսի գեոգրաֆիաս, դեմոգրաֆիաս, կլիմաս, բունեբաս, իստորիաս, դա ყველაფერს։ Մაგრამ ատարախցայելի Սակարտվելոս շեսախը։ Սակարտվելო ევროპისა და აზიის გასაყარზე მდებარე პატარა ქვეყანა. სამხრეთ აღმოსავლეთიდან მას მდებარეობს ადრბეჯანი. სამხრეთიდან საქართველო და თურქია, კიდევ ჩრდილოეთიდან აჰა რუსეთი, ანუ რუსეთის ფედერაცია და კიდევ დასავლეთიდან შავი ზღვა. აი ნარგუჩინა ვარდა ხავაფეთინ ბრასტანი დარაცკი დიდარგუნდელი არჩიზმერა და თბილისი მაგდი და ოთერებუთაბანაკან ასხადდარანენ. ან აი ნაშხანდელ დედიებაც 1944 თვականից. Օթի արավելագույն ջերմաստիճանը ֆիքսվել է Աճարիայում մինուս 43 աստիճան։ Վրաստանի 26000 գետերից 17000 գետը պատկանում է արևմտյան Վրաստանի, Վրաստանի գետերից է համարվում Խուր գետը, որը հոսում է 3 երկրներով, այստեղ է գտնվում Վրաստանում գոյություն ունեն նաև այլ գետեր, օրինակ Ալազանը, Ռիոնը եւ այլն։ Վրաստանի ամենաջրառատ գետը Ռիոնն է, որի վրա հենց կառուցել է Ռիոն Վրաստանի հոսում տարբեր երկրներից մի քանի գետեր, օրինակ Հայաստանից Վրաստանի հոսում Դեպիտ գետը, իսկ Թուրքիայից հոսում է Քուր գետը։ Միջոցառումը իսկապես ստացված էր, որովհետև երեխաները կարողացան մաքսիմալ կերպով ներկայացնել իրենց տրված առաջադրանքները, թեև շատ նաև աշխատեցին։ Ես լինելով 11-րդ դասարանի աշակերտուհի փորձեցի օգնել 9-րդ դասարանի աշակերտներին եւ փորձեցի նրան ճիշտ ուղղություն տալ, որովհետեւ փոքրինչ արդեն փորձ ունեմ այս միջոցառումների հարցում ու լինելով մեծ հասկացա, որ իսկապես նրան կարողանում են այն անել, ինչ պետք է նախուսություն, երկրորդն արդեն նրանց։ Իմ կարծիքով ստացված էր, այո, որովհետև նախ նրանք կատարեցին շատ մեծ աշխատանք, որովհետև այս պայմաններում շատ դժվար է յուրաքանչյուր իշտ գտնել, հավաքել, վերցնել, փորել, գտնել եւ այն, դա մեծ աշխատանք էր։ Եվ նաեւ շնորհակալություն եմ ուզում հայտնել նախ Հարքերի Քնարակին, մեր աշխարհագրության ուսուցչուհին, թեև սա իմ վերջին տարիներ, որը ես աշխարհագրություն անցա ու սովորեցի, բայց մեծ այսպես հունակությամբ ու շնորհակալությամբ եմ ուզում նրան ասել, որ իսկապես մեծ բավականություն ստացանախ այսօրվա միջոցառումից, նաև աշխարհագրությունից։ Նաև շնորհակալություն եմ ուզում հայտնել հենց աշակերտներին, որովհետև առանց նրանց մենք ուղղակի շատ քիչ մաս կարող ենք ասել այս միջոցառման մեջ։ Շնորհակալություն նաև ձեզ, որպեսի դսեցիք մեզ։ Վրաստանի բնությունը բազմազան է եւ ինքնատիպ։ Տարբերվում է մոտավորապես 4500 սպորավոր եւ ցանկավոր տեսակ, որոնց թվին է պատկանում օրինակ Կովկասյան արմավենին, Կովկասյան մարդավարտը, խուրմա եւ այլն։ Նաեւ Վրաստանը անտարածած երկիր է համարվում, քանի որ նրա անտառների մակերեսը հասնում է 3.3 հեկտար, որոնցից է որոնք են ողջ Կովկասում ամբողջովին զբաղեցնում են 15%-ը, իսկ ողջ երկրում ընդամենը 43.2%-ը։ Ուղերում հիմնականում մարդիկ զբաղվում են հողագործությամբ, ոչխարաբուծությամբ եւ այլն։ Աճեցնում են նաեւ հացահատիկներից գարի, ցորեն եւ այլն։ Նաեւ աճում են բանջարեղեններ, որոնք են լոլիկ, վարուկ, կարտոֆիլ, պղպեղներ եւ այլն։ Չկան այնպիսի արտադրամասեր, որտեղ մարդիկ կարող են աշխատել եւ բավականացնել իրենց պահանջները, սակայն օրինակ ոչխարից ստանում են բուրդ, կաթ, միս եւ այլն։ Այսօր միջոցառումը շատ հետաքրքիր լավ միջոցառում է,
մեզ ուսուտ չուհի, սկսնյակ ուսուտ չուհի է, ոնց որ փորձարու լի, տեսնում եք, նոյեմբերից մինչև հիմի ես ենք աշխատում է դպրոցում ու միջոցառումների կազմակերպելը, դասերի բացատրելը, աշակերտների գիտելիքի բարձրացման, աշակերտի կրթության, դասի արագության գործում, կարող եմ ասել երևի թե հմուտ ուսուցչու է, պատրաստի։ Ամփոփիչ դաս է կազմակերպել, որը բնության է վերաբերվում Վրաստանի, և դուք տեսնում եք աշակերտների գիտելիքները, ճիշտ է, պատրաստվել են, բայց ասենք թե տեսեք դիդակտիկ պարագաները շատ իրանց ձեռքերով սարքած, այ վրացական սազը, ջութակը, ինչը, գիտարը, այդոնք քուրլի ձեռքով սարքած են։ Են մյուսները ասենք, որոնք օգտագործում են հիմնական վրացական հնությունն է, բոլորն էլ էստեղ դրած է, խաղողը և այլն դեղ Վրաստանի մրգերը, բուսականությունը և այլն լրիվ ինքնուստ է համարյա մեծ իմաստամբ։ Եվ ես իմ խորին շնորհակալություն ուսեմ ուզում հայտնեմ մեր ուսուցչուհուն, եթե այսպես շարունակե, շատ բարձունքների կհասնի, շատ արդյունավետ կլինի, շատ շնորհակալ կլինենք մենք էլ, աշակերտներն էլ, ես հիացած եմ այս դասով։ Ընդամենը մեկ ամսվա ընթացքում ուսուցչուհին կարողացել էր հեռավար դասերի հետ համատեղ պատրաստել երեխաներին ամփոփիչ բաց դասին։ Բնության գրկում գողտրիկ անկյունում աշակերտները ներկայացրին Վրաստանի կրթությունը, մշակույթը, կրոնը և բազմաթիվ տեղեկություններ կապված Վրաստանի մասին։ Ներկայումս գոյությունում 200 ամելի հանքային պաշար, Խարածուխը, Խարածուխի արտահանման, Վրաստանում արտահանման երկու ավազան գոյություն ունի, Տղիբուլո Շաորի և Տղվարչելի ավազանը։ Տղիբուլի ավազանի արտահանումը սկսվել է 1846 թվականից, իսկ Վարչելին Խարածուխը օգտագործվում է Ռուսթավի մետալոգիական գործարանում կոքս ստանալու համար։ Հնուցի վեր ավանդույթները եղել են գործվածքներ, երաժշտական նվագարաններ, երաժշտական գործիքների վրա աշխատանքներ, խեցեգործություն, նաև փայտի մշակում և խոհանոցը։ Մենք այստեղ ունենք ձեռքի աշխատանք, որը մենք ինքներս ենք պատրաստել գործվածքից։ Ունենք երաժշտական նվագարաններ, ունենք խեցեգործությունից ռեսուրսներ։ Հագուստը հնուց ի վեր եղել է ազգային հագուստ Վրաստանում, ժողովուրդը հագել են տարազներ, իսկ 19-րդ դարից սկսած եվրոպական հագուստ է եկել Վրաստան, և հիմա ոչ բոլորն են հագնում ազգային հագուստներ։ Ցանկալի միջոցառում էր, որը նպաստում է մեր բնական աշխարհի պահպանության համար։ Հենց բնական աշխարհը պահպանելու համար երեխայի փոքր տարիքից, միջին տարիքի երեխաների հետ եք այս միջոցառումը նախատեսել, որպեսզի ապրելով Վրաստանի այս գեղեցիկ բնաշխարհի մեջ, ապրելով փոգայում հարվանալճի ափին, ուրեմն մեր երեխաները ամեն ձևի հասու են բացադրելու մեզ, տեղեկացնելու յուրաքանչյուր չգիտեցող անձնավորության մեր բնաշխարհի մասին։ Այս բնաշխարհի գեղեցկությունը չքնախ, չգիտեմ, ինձ համար շատ սրտամոտ է, երևի յուրաքանչյուր մարդ անծանոթ ժամանի այս փարվանալճի լեգենդ չգիտենալով վերարտադրվի այնքան, ինչքան բնությունը տված է։ Շատ մեծ հոգևոր հարստություն կա այս մեր ջավախ աշխարհում, հատկապես ջավախքի վերին և ներքին տարածքներում։ Իսկ ինչ մենում է մեր դպրոցի երեխաները, ես 45 տարիների ընթացքում շփվում եմ յուրաքանչյուր երեխայի բնավորության հետ, յուրաքանչյուր երեխայի մեջ կա մեր նոր բանը, որը պետք է մենք ապացուցենք, որ այսօր ապացուցեց Քնարիկ Քոսյանը, շատ ցանկալի էր։ Իսկ ինչ մենում է այս հավաքածուներից, ես ապրելով տարածքում, բնակվելով, տեսնելով ամեն ինչը, իմ աչքից չի վրիպել, չի հեռացել այս մեր խեցեգործությունը, ձեռագործությունը և այլ աշխատանքներ, նույնիսկ հավաքածուներ ունիմ, գրառումներ ունիմ, նկարահանումներ ունիմ մեր բնական աշխարհի մասին։ Ինչ մնում է ձեր երիտասարդ այս նկարահանող խմբին, շատ շնորհակալ եմ,
որ այսօր դուք ծառայեցիք այս մեր գեղեցիկ փոքր ցերեկույթին եւ կներկայացնեք, ի ցույց կդնեք ամբողջ աշխարհին հայաբնակ մարդիկ թող գիտենան, թե Փարվանա լճի գոյությունը ինչքան մեծ է, այսօր տեղափոխվել են շատ փոգացիներ, թող տեսնին եւ ուրախանան, ուրախությունը թող նրանց աչքերից անպակաս լինի։ Կարմիր կավի կուտուրան լայնորեն կիրառում է տնտեսական նշանակությամբ։ Նագուն ժամանակներում ավելի շատ էր օգտագործում շաքրեր այս կերամիկան, իսկ ավելի քիչ էր օգտագործում գլանայինը։ Կավով կարողանում էին պատրաստել գին ու ջերի, խոնածային եւ գործնեության տնտեսական իրը եւ այլ գործնեության ամանեղեններ։ Նաեւ մենք ունենք այստեղ մծխեթայից բերված ուժեր, որոնք հնարավորյան ժամանակներում ավելի շատ էր օգտագործում ջերի եւ գինու, քանի որ գինին կարողանում էր ավելի լավ պահել խզագործության ամանների մեջ, ավելի շատ ուժերի մեջ։ 1965 թվականի դեկտեմբերի 3-ին բացվեց Վրաստանի երույթ բնության արձանների պաշտպանության մասին օբյեկտներ, իսկ 1976 թվականի հունվարի 19-ին բացվեց Վրաստանում բնության արձանների եւ օբյեկտների պաշտպանության եւ բարելավման միջոցառումներ, որոշման մեջ նշված 55 արձաններ պաշտպանում է պետությունը։ Մոգեսալմեբիթ, դրես արի ძალიან კარგი დღე. Մի քանի օր მეცხრე კლასის მოსწავლეებს აქვს დიდი ღონისძიება. ეს არის საქართველოს შესახებ და ფოკის შესახებ. ძალიან კარგად მუშაობს ეს კლასი ზოგადად, იმიტომ რომ აინტერესებთ ისტორიაც, გეოგრაფიაც, ქართულიც, რუსულიც, მათემატიკაც. რა თქმა უნდა, შედარებით ყველა ბავშვი ერთნაირად არ სწავლობს, მაგრამ ზოგადად მაინც მონაცემებით ძალიან კარგი აქვს ამ ბავშვებს. დღევანდელი დღე დამსახურება მათი გეოგრაფიის მასწავლებლის ქნარი ქოსიანის დამსახურება, რომ ასეთი კარგი გაკვეთილი ჩაატარა მან ბუნებაში. ასე რომ აკეთებდეს ყველა მასწავლებელი ამ ბავშვებს უფრო მეტი წარმატება და უფრო მეტი შედეგი ექნებოდა. Փոկա գյուղում է գտնվում Վրաստանի ամենամեծ լիճը, Փարվանան, որն իր լայնածավալ տարածքով կարծես պաշտպան լինի գյուղի համար։ Փոկայի աշակերտները մեծացել են Փարվանա լճի մասին գովերգ լսելով եւ գիտեն բոլոր պատմությունները կապված լճի հետ։ Վրաստանը հնոց իբեր ագրարային երկիր է, ինչն առաջին հերթին պայմանավորել են նրա շահավետ բնահողային եւ կլիմայական պայմանները։ Վրաստանում տարածված հատիկայիններից ցորենը, եգիպտացորենը, մրգերից սև խաղողը, ընտանեկան կենդանիներից թուշական այծը, ոչխարը եւ այլ դեղի արտադրանք հայտնի են նաեւ արտասահմանում։ Վրաստանում քարածրի քաղաքներն համարվում տղիբուն են եւ տղվարչել են։ Վրաստանը համարվում է հիդրոռեսուրսներով հարուստ եւ ջերմառեսուրսներով աղքատ երկիր։ Վրաստանում գոյություն ունի 70% ջերմառեսուրս, 70% հիդրոռեսուրսներ եւ 30% ջերմառեսուրսներ։ Վրաստանի գլխավոր հիմնախնդիրներից է ջերմառեսուրսների բավական համանափակությունը հիդրոռեսուրսների ոչ բավարար կիրառումը։ Այս միջոցառումը մենք շուտվանից էինք մտածել, բայց քանի որ մենք ավելի շատ մտածել էինք այս փոգայից դուրս միջոցառում անենք, ուրիշ տեղեր գնանք երեխաների հետը, Ռաճալեչխումի ու տարբեր տեղեր էինք որոշել, քանի որ այս կորոնան եղավ, դրա պատճառով որոշեցինք հենց բնության գրկում անենք, մեր գեղեցիկ բնություն ունենք, որն էլ շատ յուրահատուկ է։ Մեզ ընդամենը 3 շաբաթ է տրամադրվել, որ երեխաները ձերքի աշխատանքներն են հավաքել ու հիմա ներկայացրինք ձեզ։ Մեզ նաև տրամադրել են այս խեցեգործության նմուշները մեր գրադարանավարուհին Վարդեր Պապիկյանը։ Ուզում եմ ասեմ, որ ես շատ շնորհակալ եմ երեխաներից, քանի որ մենք կարողացանք այս նեղ պահին ու շատ քչերի մոտ կստացվիր, որ հասանք այն արդյունքին, որ մենք կարողացանք ներկայացնել մեր բնությունը, մեր հարստությունը, մեր աշխարհը ընդհանուր։ Մենք անցանք, քննարկեցինք թեմաները, ձեզ ներկայացրինք Վրաստանի աշխարհագրությունը ընդհանուր։ Ու հույսով եմ ստացվեց։ Դասի ավարտին աշխարհագրության մասնագետ Քնարիկ Քոսյան հուշանվերներ հանձնեց այն աշակերտներին, ովքեր լավագույն գիտելիքներ ունենալով կարողացան պատասխանել հնչած բոլոր հարցերին։ Հուսանք կորոնավիրուսը ոնց անսպասելի ներխուժեց մեր կյանք, նույնքան անսպասելի էլ կլքի մեր երկիրը։ Ասում եյո, մեկ էինիզներ։ Շատ ճանասիրաբար, ես էլ քեզ Վարդեր ջան ավելի շատ շատ մերսի։